Հարգելի գործընկերներ, այս 9 տարիների ընթացքում ինչ ես պատգամավոր եմ, սա առաջի օրինագիծն է իմ կողմից հեղինակած որպես օրենք, որը կարծում եմ ազգային ժողովի կողմից կընդունվի։ Ես չէի պատկերացնում, որ իմ կողմից առաջին հեղինակած օրենքը, որը պետք է ընդունվի, կվերաբերվեր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կարգազանց պատգամավորներին, բայց ես կարծում էի, որ ավելի լուրջ դերակատարություն պետք է ունենամ ազգային ժողովում, բայց հիմա այդպես է ստացվել, կարծում եմ բոլորիդ համար այս օրինագիծը ընդունելի է, որովհետև համաձայնեցրեցինք բոլորս միասին, պետք է լիներ, կարծում եմ, ադրամիջոցները ավելի խիստ, բայց հիմա որոշում է կայացվել այսպիսի օրինագիծ, այնուամենայնիվ, երբ մենք կճանաչենք մեկ մյուսի տեղ քվեարկող պատգամավորին որպես օրինազանց, ես կարծում եմ դա առաջընթաց է։ Կխնդրեմ կողմ քվեարկել երկրորդ ընթերցմամբ այս օրինագծին։